Հարգելի գործընկերներ, ես ունեմ խոսքը սկսել մի փոքր նաև պարոն Խաչատրյանի միտքը շարունակելով։ Պարոն Խաչատրյան, ես ձեր հետ համաձայն եմ, բայց օրինակ, երբ մենք երտակացման մասին խոսում ենք, դոլարային հիպոթեկային վարկերի նախագիծը հիշում եք, որ ես ներկայացրել էի, որքան հիշում եմ, դուք օրինակ հաստատ կողմ չեք քվեարկել, կամ կառուցապատողների հետ կապված օրենքի նախագիծը, որը կառուցապատողների սահմանափակում էր որոշակի իրենց այդ գումարին հասանելիության մասով, որը էլի միտված էր գերտակացումը որոշակիորեն, այդպես ասած, մեղմելու, ես էլի չեմ հիշում, որ մենք մեր խորհրդարանական դիմության աջակցությունը այդ հարցում ունենք, բայց ձեր մտահոգությունը ես ընդունում եմ եւ համարում եմ, որ ճիշտ է։ Մյուս կողմից, այնուամենայնիվ, կարծում եմ, որ մի փոքր չարժե երևի թե հրապարակամ, այդպես ավելի շատ թե միգուցե ավելի շատ դրական մեսիջներով խոսել, քան թե բացական, որովհետև այդ բացական մեսիջներով, օրինակ, այստեղ խոսել բացական հիպոթետիկ ինչ կարող է տեղի ունենալ, ընդհանրապես ավելի է մոտեցնում կամ հավանական դարձնում այդ լինել, այդ հնարավոր լինելին, ոչ թե չեմ կարծում, որ այդտեղ որևէ մեզ օգուտ կարող է տալ դա։ Հիմա խոսենք ընդհակառակը, ես պարոն Հովանեսյանի ասացի մեջ դրական բան տեսա, պարոն Հովանեսյանը ասում է, որ ենթադրենք 6 տեսակի ռիսկ ունենք, եթե 6-ն էլ իրականանա, ինչի հավանականությունը շատ քիչ եմ ես համարում, մեր պարտքը հասնելու է, ասենք, օրինակ 61%-ի, որը էլի կատաստրոֆա չէ, այսինքն հերիք չի, որ 6-ի հավանականությունը շատ փոքր է, մի հատ էլ դրա լինելու պարագայում անգամ հավանականությունը շատ փոքր են գնահատում, այնպես որ ես կարծում եմ, որ 24 թվականին այդ ռիսկերը, որոնք ոնց մասին իհարկե պիտի խոսենք, բայց այդ ռիսկերի իրականացման հավանականությունը ինձ համար մեծ հաշվով շատ բարձր չէ։ Ուզում եմ նաև խոսել նրա մասին, թե մենք ինչու ենք 7% թիրախը մեզ համար սահմանել և ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ մենք հնգամյակում 50%-ով և 10 տարում պետք է փորձենք այս տեմպով կրկնապատկել մեր համախառն ներքին արդյունքը, և եթե դիտարկենք այն ինչ 21 թվականից հետո տեղի ունենում, կարելի ասել մենք գնում ենք պլանով, 5-6, 12-6, այս տարի ունենանք վստահաբար իմ կարծիքով 7%-ից բարձր աճ եւ այսպես շարունակ, նույնիսկ կարող եմ արձանագրել, որ անգամ եթե հաջորդ 2 տարիներին մոտապես 5% անգամ եթե տնտեսական աճ գրանցվի, ըստ էության այն թիրախը, որը մոտ 50% կրկնապատկել 5 տարում, դա էլի ապահովելու է, նոր այդպիսի վարժություն արեցի եւ հասկացա, որ ըստ էության անգամ այդ պարագայում այստեղ բավարարի, բայց իհարկե մեզ մոտ թիրախը շատ ավելի բարձր է, 7% է, եւ ինչ մենք պետք է անենք 7%-ին հասնելու համար։ Մենք այստեղ խոսում ենք նա մասին, որ մեր պոտենցիալը 5-5.5% սահմաններում է, ես կարծում եմ, որ կապիտալ ծախսերի որակի բարձրացումը եւ կատարումը կարող է ըստ էության այդ դա բարձրացնել մինչեւ 6-6.5% եւ ռեֆորմների արագացումը եւս 1% կարող է դա ավելացնել եւ իրատեսական է ամբողջովին 2024 թվականի համար, եւ եթե ռեֆորմները մենք կարողանանք նորմալ իրականացնենք եւ կապիտալ ծախսերը կարողանանք նորմալ իրականացնենք, ես կարծում եմ 7% տնտեսական աճը իրատեսական է, բայց բնականաբար 9 շատ պայմաններով, հետևաբար ինչ խնդիր կառավարությունը իր առջև պետք է դնի, դրանք են ռեֆորմների տեմպի արագացում, կապիտալ ծախսերի բարձր որակով կատարում, ներդրումների եւ արտահանման աճ, բնականաբար արտաքին շուկաներում մեր ապրանքների մրցունակության աճով պետք է այս ամեն ինչը ուղեկցվի, բարդ ապրանքների արտահանման աջակցման ծրագրեր արդեն իսկ կան, ինչը այս կոնտեքստում կարևորվում է։ Ես ունեմ մի ցավալի հարցի մասին խոսեմ, մեր խոսքը վերաբերվում է, օրինակ, տեսեք, վերցնենք մեր սննդի արդյունաբերությունը, եկեք անկեղծ լինենք, մեր սննդի արդյունաբերությունը ունի զարգացման շատ ցածր պոտենցիալ այս տեմպով, մենք չենք կարող ունենալ խորհրդային ստանդարտներ եւ փորձենք օրինակ արևմտյան շուկաներում մեր սննդի ապրանքներով մտնել, դա չի լինելու, իհարկե այս պրոցեսը ցավալի է լինելու, այս պրոցեսի արդյունքում կարող է մի շարք արտադրողներ դուրս մնան, մի շարք մասնագետներ դուրս մնան շուկայից, այսօրվա եղած գործարանների սարքավորումների կեսը դառնա ջարդոն ընդամենը, բայց եկեք հստակ հասկանանք, որ այն
գործարանները, որոնք որ մենք ունենք, այն տեխնոլոգիաները, որոնք որ մենք ունենք, այն մեթոդները, որոնք որ մենք ենք, չգիտեմ, կաթ արտադրում, թթվասեր արտադրում եւ մյուս տեսակ պահածոներ արտադրում, այդ տեսակի մեթոդներով եւ այդ ստանդարտներով ապրանքներ մենք չենք կարող եվրոպական երկրներ արտահանել եւ դա հնարավոր չէ։ Եվ դա հնարավոր չէ։ Եվ մենք այո շարունակելու ենք կախված մնալ առանձին շուկաներից, առանձին երկրներից, դրանից բոլոր ռիսկերով։ Եվ այստեղ թերևս ժամանակն է, կամ պետք է մտածենք սրա մասին, լրջագույն ռեֆորմների եւ որոնք պետք է նաեւ ցավոտ լինեն։ Այդ ցավոտ ռեֆորմների արդյունքում այո, որ ստանդարտ է դրվելու, որ օրինակ թթվասերի մեջ ենթադրենք կաթի մակարդակը այսքան տոկոս պետք է լինի, կամ կաթի մեջ բակտերիայի տոկոսը այսքան, կամ բակտերիայի ծավալը այսքան պետք է լինի։ Այո, կարող է պարզվի, որ Հայաստանում ոչ միայն կաթը էժան է, այլ Հայաստանի այսօր արտադրված կաթի մեծ մասը ոչ մեկին պետք չի։ Սա դժվար բան եմ ասում, բարդ բան եմ ասում, բայց քանի մենք դեռ այս ճանապարհով չենք գնացել, Հայաստանում միշտ կաթը էժան է լինելու, խաղողը միշտ էժան է լինելու եւ այսպես շարունակ։ Եվ այստեղ կարծում եմ ժամանակն է նաեւ այդ լրջագույն ցավոտ դժվար ռեֆորմների մասին մտածելու, որովհետեւ իհարկե սա դժվար է, սա բայց դուրս գալու այս փակ ու փոքր շղթայից միակ ճանապարհը է դա, իմ կարծիքով։ Հաջորդը հարկային արտոնությունների վերանայման հարցն է։ Մոտ 700 միլիարդ դրամի հարկային ծախսեր ունենք տարբեր տեսակի, եւ ես վստահ չեմ, որ այդ հարկային ծախսերը ամբողջովին արդարացված են բոլոր ոլորտներում։ Նայում ես մեր հարկային օրենսգիրքը, մենակ ավելացած արժեքի գծով 60-ից ավել հարկային արտոնություններ կա։ Այդ չգիտեմ, տարբեր խոշոր ոլորտներից մինչև անասունների ներմուծում, չգիտեմ, այսինքն ինչ ասես կա։ Ում ժամանակին ում ինչ մտքով ինչ անցելա, վերել ենք ազգային ժողով տարբեր իշխանությունների ժամանակ այդ պրոցեսը տեղի ունեցել։ Այստեղ պետք է, կարծում եմ, հատարհատ բոլոր այդ պարոն նախարար ձեր գեյատեսության խնդիրն է, պետք է սրա մասով անցնել եւ այնտեղ հասկանանք, որտեղ որ արժեք կա, որտեղ որ հարկային արտոնությունը ստեղծում է արժեք, ապա պետք է թողել, որտեղ որ չի ստեղծում, պետք է դրանք ուրեմն վերացնել։ Վերադառնանք պարոն Խաչատրյանի նշած եւս մեկ կարևոր հարցի, ռիսկ պրեմիումի։ Այդ կարծում եմ այդտեղ մենք օրենք ենք ընդունել, բայց ոնց որ թե լավ չի աշխատում Բանգալստան հեջավորման գործիքները։ Օրենք ընդունել ենք այդ գործիքների, չգիտեմ ինչն է պատճառը, միգուցե շուկայի ռիսկերը ավելի մեծ են, քան կամ կանխատեսելիությունը ավելի լավ, քան ինչ կա, բայց այս գործիքների իմ կարծիքով այդքան լավ երևի թե չեն աշխատում եւ սրանց մատչելիության ամբրափնման ինչ որ բան պետք է երևի թե անենք, իհարկե սա շուկայի գործն է։ Եմ մի փոքր ուզում եմ այնուամենայնիվ պատմական ու երկու համադրություն անեմ, էլի այսօրվա մեր ծախսերը համարժեք են օրինակ 2009 թվականի հնային, կամ օրինակ մոտ 3.5-4 անգամ ավելին են դոլարային արտահայտությամբ, քան 2009 թվականի ծախսերն էին։ Սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ Հայաստանում, ես ուզում եմ դրականի մասին խոսեմ, դրական դինամիկա միանշանակ կա, եւ այդ դինամիկան տոկոսներով չէ, դինամիկան անգամներով է, եւ սա շատ կարեւոր մեսեջ է, որ մենք պետք է մեր գործարար միջավայրի մեր քաղաքացիներին տանք, եւ դրանով նաեւ իհարկե ել ավելի ամրապնդենք նրանց ներդրումներ կատարելու, ծախսեր անելու, Հայաստանում ապրելու, Հայաստանում արարելու, աշխատելու այդ վստահության վրա, հատկապես այս համատեքստում, երբ որ մենք ունենք 100 000 Լեռնային Ղարաբաղի փախստական հայեր, եւ մենք պետք է այստեղ, ես կարծում եմ, ամենահիմնական անելիքը այնպիսի միջավայր ստեղծենք, որ այդ մարդիկ չմտածեն Հայաստանից գնալու մասին, այլ ընդհակառակը այստեղ իրենց հետագա կյանքը դասավորելու մասին մտածենք։ Հաջորդ ուղղությունը դա ծախսել եւ ծախսել արդյունավետ։ Մենք այսօր ունենք կարծիքով երկու մակարդակումեր ունենք խնդիր։ Չեն կարողանում ծախսել, ծախսածնել վստահ չեմ, որ կարողանում ենք արդյունավետ ծախսենք։ Այ այստեղ պետք է ստանդարտների, էլի ստանդարտների հարց կա, որոնք որ պետք է հստակ սահմանվի։ Ես կարծում եմ, որ նաև պետք է մտածելու տեղի դա տալիս նաև
temen gnumneri gorts entatsa de artsunalutyuna ev petka vor mek anzits gnumneri tsavale im kartsikov mek zamanaki entatskum portsen kerchatel sa nupes finanstayin nakharutyun tirutyum e ev paron nakhar petki sa shush knarkumner unenak vorpisi hnaravorines et tsavalnere kchatsnenk ev et amen inch tanenk tapantsi gnumneri gorts entats ev aveli ureman aspes tog yerkar planavoren mer gerdeshtsuner yerkar mtatsen voch te aveli hesht tsanaparov gnan hajortsa artsunkayin tsutsanishnerits tsutsanishneri masin shat lav e vor mer knarkumnere iharke naev phogi masin e yev chen karogh phogi masin chlinel bats petka linen naev artsunki masin vorovhetev yete shat phogh ka bats Arțiunc ca da ochinci și care înșana chele va căra că dumne chic păcov cam samâna pac po ca an mai arțiun carzană gre de care vor at ca pe vor înghiide în gurne po samâna pache. Sa șat hăstache e arabelevă sa ajor tarvă amar deficiti ez mes pa manelum, carțul în arțiun ca intu sa nișnerea șat mes de rea catar una, e himna ca în hoselică pe chelini voște pogite, pogite stați fața arțiun chiți, ete va baș Întâmplă pe obiect că dacă el vorbește mijloc, ai tarțiun care nu sunt nici nei nasne lui Hamar. E între care să ne rim hoșor ne drum ne joi, țaval ne ria pahum. Sa care vor evene în harțele vor împul meu este hosum meu, cu un ier ca ajam că tu mai riscări ne vază sne lui Hamar, trebuie să cem ca oana lucea jovuțiunerii hasne, e temen ci ca oana Eta ca nedrumne și au neacabat barțasnec, granța arsuna vetuțiune barțasnec, e drea mijoțov, i ce snec pe tacan partcă. Ai eu drea, ima, pe tacan nedrumnerii sau arțiun că ima ce ere vom, cam cartea jam că tum ce ere vom. Baiți, meng, testul meng, vor, task sunt tari arvas, cicat, tari arvas, cicat, arvas, pe tacan nedrumnerii. Հետևանքները մենք հիմա զգում ենք, հետևաբար մեր մենք պետք է այնպես անենք, որ 10-20 տարի հետո իրական մեր ներդրումները, այսօրվա մեր կատարած ներդրումները էական արդյունքներ ապահովեն մեր պետության համար։ Եվ իհարկե կարծում եմ հարկերի հավաքագրման կայուն լավ մեխանիզմներ պետք է ապահովել, ես գիտեմ այսօր նաև պետական եկամուտների կոմիտեն բազմաթիվ խնդիրներ ունի, խնդիրներ մեխանիզմների հետ, խնդիրներ կապված առանձին դեպքերում դատական համակարգի դիկորշումների հետ, այստեղ պետք է կարծում եմ աշխատել, որովհետև ակնհայտորեն կան դեպքեր, երբ որ մարդը ընդունում է, որ ինքը բանը ՀԴՄ-ը չի տվել, բայց ինչ է ՀԴՄ-ի մեջ, չգիտեմ, օրինակ մի հատ ճիճկա պակաս են նշել էր ակտը լրացնելուց, ասենք օրինակ կարա մի քանի միլիոն դրամի այդ ակտը չեղարկվի, ես մի հասկանում եմ, որ օրենքը պետք է պահել, բայց նաև պետք է հասկանանք, որ այդ նույն բանակը, այդ նույն դատական համակարգը, այդ նույն պետությունը մենք այդ նույն գումարներով ենք պահում, եւ այստեղ պետք է պետության բոլոր մարմինները իրար հետ համագործակցած աշխատեն հանուն պետության։ Ուրեմն շնորհակալություն հայտնել կենտրոնական բանկին գնաճի կառավարման համար, ֆանտաստիկ հաջողության համար։ Ես կարծում եմ, որ գնաճը մենք ոչ միայն հիմա է շատ լավ կառավարվում, որովհետև ըստ էության նույն մոտեցել է զրոյի, այլ նաև այն ժամանակ, երբ որ գնաճը բավականին բարձր եւ թիրախից 2-2.5 անգամ առանձին դեպքերում շեղվել էր, այն ժամանակ էլ ինքը լավ կառավարել, որովհետեւ Հայաստանի գնաճը, ես հիշում եմ, արևելյան Եվրոպայի երկրներից ցածր էր, մեր բոլոր հարևաններից ցածր էր, ՀԱՏՄ գործընկերներից ցածր էր, եւ այստեղ միանշանակ կենտրոնական բանկը իր գործնական ու այս մասով ուրեմն ամբողջապես հաջողել է, եւ իհարկե Պարոն նախարար, պետք է նաև մեր եկող տարվա գործնեության առանցքում պետք է դիտարկենք պետական ծախսերի նկատմամբ հանրային վերահսկողության համակարգերի շարունակական վերանայումը, եւ ես հիշում եմ, օրինակ պարոն Հակոբյան մի այդպիսի առաջարկ արեց, որ օրինակ թե ճանապարհ է կառուցվում, մեծ բանով գրվի, որ օրինակ այս ճանապարհը պետք է ունենա այսքան մետր լայնություն, այսքան հաստություն, չգիտեմ, օրինակ, այս պիտի ունենա, այն պիտի ունենա, որ մարդիկ էլ իմանան, օրինակ, այդ ճանապարհը 8 մետր պիտի լիներ, թե 7.5 մետր, այդ ճանապարհը պիտի
20 սանտիմետր հաստություն ուներ, թե 15 սանտիմետր հաստություն։ Եվ իրենք էլ այդ ճանապարհը պիտի ունենար, օրինակ այդ կողքի մայթեր, բորդյուրները, թե չպիտի ունենար։ Այսինքն որոշակի պարամետրեր, որ հանրությունը ինքը եւս իր ակնկալիքը ճիշտ ձևավորի եւ առաջին դեպքում նաեւ հանրային վերահսկողական համակարգով թույլ չտա, որպեսզի առանձին պայմանավորվածություններով կամ կոռուպցիոն սխեմաներով շրջանցվեն ինչ-որ բաներ, դե դա պիտի չլիներ, չեղավ գնաց, ոչ մեկ չգիտի եւ այսպես շարունակ։ Ես կարծում եմ, որ հանրային վերահսկողությունը շատ կարևոր է եւ այդտեղ կարծում եմ գնումների գործընթացին այդ ներգրավվածությունը, հետաքրված անձանց լրագրողների, հասարակական կազմակերպությունները պետք է մաքսիմալ թափանցիկ շատ լինի եւ նույնիսկ ես առաջարկում եմ, որ առանձին գործընթացներով նաեւ լրագրողների համար տրեյնինգներ արեք, թե ֆինանսների նախարարությունը օրինակ լրագրողների համար տրեյնինգ անի, թե գնումների գործընթացն ինչպիսին է, որտեղից ինչը ստուգեն, ոնց գնան, երբ գնան, այսինքն իրենք այդ հանրային վերահսկողությունը անեն։ Ես վստահ եմ, բազմաթիվ լրագրողներ, այո, կգնան դրա հետևից իրենց մասնագիտական շահը հետապնդելով, որի արդյունքում վստահ եմ նաեւ հանրության շահը վերջիվերջո կապահովի, որովհետեւ երբ որ ես օրինակ իմանում եմ, որ ինչ որ միտեղ, ասենք մի հատ ճանապարհի մեջ մի բան են գտել եւ հայտնաբերել, ես ուրախանում եմ, որովհետեւ գիտենք, որ կա այլ բան, որ խոսում ենք դրանց մասին, թե չենք խոսում, այսինքն այդ հանցագործությունների բացահայտումը դա իրական դրական բան է եւ կզսպի որոշ մարդկանց, որպեսզի թող գնան դպրոց ենք վերանորոգում, հետո ասում ենք մի տարի հետո օրինակ տեսնում ենք այն վիճակում չի, թող գնան իրենք ստուգեն, եւ ես շատ ուրախ եմ, որ այդպիսի հարցերով ուրեմն մեզ իրանք կարողանան աջակցել, սա նույնպես կարծում եմ կարեւոր է եւ խնդրում եմ այս առաջարկը հաշվի առնել եւ կարծում եմ պարոն Ավանիսյանը ով համակարգում է ոլորտը մեզ հիմա լսում է եւ եւս եւ դա նույնպես հաշվի կառնի մեր հետագա աշխատանքները։ Ամփոփելով Արգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ ազգային ժողովը պետք է դրական եզրակացություն տա 24 թվականի պետական բյուջեին, որովհետեւ դա Հայաստանի պատմության մեջ իր ծավալով ամենամեծ պետական բյուջեն է, սոցիալական ծախսերի ծավալով ամենամեծ պետական բյուջեն է, անվտանգային ծախսերի ծավալով ամենամեծ պետական բյուջեն է, կրթության ծախսերի ծավալով ամենամեծ պետական բյուջեն է, առողջապահության ծախսերի ծավալով ամենամեծ պետական բյուջեն է եւ նման բյուջեի հաստատմանը, որը իմ կարծիքով առաջին հերթին հենց ապագային է միտված, որովհետեւ եթե մենք ասում ենք, որ կրթության եւ առողջապահության մեջ մեր ծախսերը էականորեն ավելացել են, սա նշանակում է, որ մենք ներդրումներ ենք կատարում մարդկային կապիտալում, դա նշանակում է, որ մենք առաջին հերթին այս տարվա բյուջեն նրա մասին չէ, որ մենք եկող տարի 7% տնտեսական աճ ունենանք, առաջին հերթին նրա մասին է, որ մենք 10 տարի հետո 10 տարի շարունակ ունենանք, չգիտեմ, 5 կամ 7% տնտեսական աճ, դրա մասին է, եւ հենց այդպեսի պետական, իհարկե պետական բյուջեը մենք կուզեինք, որ լինեին տողեր, ծախսեր, որոնք որ էլ ավելի այս կամ այն հարցերը ավելի լավ կլուծային, բայց կարծում եմ ստեղծված իրավիճակում ընդհանուր մեր երկրի առաջ մարտահրավերները հաշվի առնելով, կարծում եմ, որ մենք բավականին լավ լուծում ենք գտել բյուջետային ծախսերի բաշխվածության, եւ այս առումով կոչ կանեմ իմ բոլոր գործընկերներին կողմ քվեարկել եւ տալ դրական եզրակացություն 2024 թվականի պետական բյուջեին։ Սա որպես իմ կողմից եւ հարակից ձեկուցողի խոսք եւ ամփոփիչ խոսք եւ որպես ամփոփման խոսք, պարոն նախարար, դուք էլ կարող եք ամենես։ Շնորհակալություն, պարոն Պապան, ես փորձեմ հնարավորինս կարճ արձագանքել որոշ մտքերի, որոնք հնչեցին։ Առաջի հերթին փորձեմ խոսել ռիսկերից։ Փոխաճետրան նշեց, որ տպավորություն ունի, որ ռիսկերի հետ կապված վերլուծություններ չկան, հաշվի չեն առնվում, այսինքն տպավորություն կա գուցե, որ ֆինանսների նախարարությունում կամ կառավարությունում պատկերացում չունեն, ինչ ռիսկերի հետ մենք գործում ենք, եւ հետեւաբար որևէ գործի հակազմ չկա այդ ռիսկերի հետ աշխատելու։ Սակայն իմ խոսքի մեջ ես նշեցի նրա մասին, որ ռիսկերը գնահատված են, ռիսկերի մարմնավորման տարբեր սցենարները հայտնի են, հետևանքները նույնպես հայտնի են,
Եվ բացի դրանից Պաուստային ֆոնդում նախատեսված են միջոցներ, որոնք չեն հասցեագրվել որևէ ուղղությամբ, որոնք նպատակ ունեն առանձին միայն ռիսկերի մարմնավորման դեպքում առաջացող ֆիսկալ խնդիրները չեզոքացնելու համար. Եթե ավելի պարզ փորձեմ բացատրել, ապա եթե մենք չունենանք 7% տնտեսական աճ, հետևաբար կունենանք արգերի թեր հավաքագրում, և հետևաբար մեր ծախսերի մի մասը չենք կարողանա իրականացնել, որը արդեն հոստացել ենք. Այդ պատճառով գնահատել ենք այդ 7% տնտեսական աճ չապահովելու ռիսկը, այդ մասով բերել ենք պահուստում, և այդ գումարները չենք հատկացրել որևէ մեկին. Եվ երբ որ մենք տարվա ընթացքում տեսնենք, որ մենք գնում ենք այն սցենարով, որը մենք նախանշել էինք, այդ ժամանակ նոր այդ գումարները կբաշխենք և կծախսենք կարևոր ուղություններով։ Եվ սա ընդամենը մի ռիսկի մասին է խոսքը, այսինքն բոլոր ռիսկերի մասով, որոնք մեզ հայտնի են, մենք դրանց համար ունենք պահուստավորված միջոցներ, որպեսզի այդ ռիսկերի մարմնավորումը որևէ ցնցման, որևէ շոկի չբերի։ Խոսում ենք ռիսկերի կամ ռիսկ պրեմիումի մասին։ Դե գիտեք, մենք հիմա ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ անկայունության ժամանակաշրջանը, հատկապես մեր տարածաշրջանում, և կարելի է հասկանալ ներդրողների կողմից որոշակի մտավախությունները դրա հետ կապված։ Ես ուզում եմ նշել, որ այդուհանդերձ Հայաստանի ռեյտինգը որպես մի երկիր, ով որ իրականացնում է խելամիտ քաղաքականություն ֆինանսաբյուջետային և դրամավարկային, գնալով լավանում է, և 2023 թվականին մենք ունեցել ենք դրա հավաստումները, բոլոր ռեյտինգային ընկերությունները բարելավել են Հայաստանի վարկանիշը։ Ընդ որում, ուզեմ ձեզ ասեմ, որ ռեյտինգային ընկերություններից մեկը նույնիսկ վերանայել է Ամերիկայի Միացյալ Նահանգների վարկանիշը, իրանից հասնելով AAA-ից։ Ուզեմ ասեմ, մենք հիմա գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ այս ամեն ինչը փոփոխվում է, խնդիրները շատ են, անորոշությունները շատ են, և այո, ճիշտ է, այդ անորոշությունները պետք է փորձել գնահատել և դա անել։ Ես ուղղակի ուզեմ ասել, որ մենք դա հենց տենց էլ անում ենք։ Հոսում ենք դրա մասին, որ կապիտալ ծախսերը իրականացվում են թերի, և դա ոչ միայն փողի խնդիր է, այլ նաև ինստիտուցիոնալ կարողությունների, այո, բայց մենք տեսնում ենք, որ տարեց տարի մենք բարելավում ենք այս ցուցանիշները, բացարձակ առումով մենք տարեց տարի 50-100 միլիարդ ավելի շատ կապիտալ ծախս ենք կարողանում իրականացնել, և այո, այստեղ մենք խնդիր ունենք, որտեղ պետական ապարատը նույն արագությամբ չի աճում, ինչ մեր կապիտալ ծախսերը, և գուցե այո, մեր ներդրումները և կարողությունների զարգացումը նույն տեմպով չեն իրականանում, ինչքան որ մենք կուզեինք։ Այսինքն մենք այն ինչ որ ուզում ենք դնում ենք բյուջեում, բայց այն ինչ որ ուզում ենք նաև կախված է մեր մարդկանց կարողություններից։ Եվ դրա համար ես հատուկ շեշտեցի, որ մենք շատ մեծ ուշադրություն պետք է դարձնենք այդ ուղությամբ, և մենք բյուջեում նույնիսկ դրա ուղությամբ հատկացված միջոցներ ունենք, այսինքն մեծ կապիտալ ծախսեր իրականացնող կազմակերպություններին տրամադրել ենք հավելյալ ապարատային միջոցներ, որպեսզի իրենք կարողանան որակյալ մասնագետներ ներգրավել, և հետագայում կներդնենք մեխանիզմներ, թե ոնց այդ գումարների ծախսումը կապված կլինի կապիտալ ծախսերի կատարողականի հետ, այսինքն կփորձենք ավելի որպես մասնավոր հիմնարկի նման մոդելներ ներդնել, որպեսզի խրախուսենք մեր պետական մարմիններին, ովքեր մեծ կապիտալ ծախս իրականացնող են,
ասել, որ այո, կապիտալ ծախսերի հետ միասին նաև ձեզ կտանք միջոցներ, որպեսզի դուք կարողանաք որակյալ Բան Խաչատրյան, այստեղ կա էական ֆունդամենտալ տարբերություն։ Ասեմ հիմա, էական, ասեմ ձեզ, պարոն Խաչատրյան, ինչու՞ն է տարբերությունը, որովհետև նպատակ ունենալով զարգացնել պետական ինստիտուտները, մենք որոշեցինք, որ ծիգերը պետք է այն կարողությունները, որը մենք ունենք ծիգում, մենք պետք է չստեղծենք զուգահեռ համակարգեր և այդ կարողությունները զարգացնենք պետական համակարգում։ Եվ դրա էր այդ հիմնական նպատակը, որովհետև տարիներ շարունակ և մենք տեսնում ենք բազմաթիվ երկրներում, որտեղ պետական ապարատը մնում է միշտ թե զարգացած, միշտ ամենա ցածր որակավորում ունեցող մարդիկ են այդտեղ աշխատում, որտեղ ուրիշտեղ աշխատանք չեն կարող գտնել։ Եվ այս սա շատ հիմնարար խնդիր, սա փողի խնդիր չի, սա աշխարհայացքի խնդիր է, որ ի վերջո մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր պետական ապարատը, պետական կառավարման համակարգը լինի արդյունավետ, եւ դա միայն այդ կապիտալ ծախսերը անելու համար չի, այլ նաեւ ընդհանուր մեր պետության կառավարման որակի խնդիրը։ Եթե չէ, կապիտալ ծախսերի անելու համար կարելի է նաև վարձել մասնավոր ընկերություններ, որոնք կառավարեն նաև այդ ծախսերի իրականացման պրոցեսը, բայց այստեղ քաղաքականության որակի խնդիր էլ կա։ Ինչը։ Այսինքն հույս ունեմ, դուք դրսից կազմակերպություն չեք վարձի, որպեսզի կապիտալ ծախսերի կառավարում անեն, մարդկային ռեսուրսների կառավարումը, հաշվապահության կառավարումը անեն, որովհետև ժամանակին նաև այդ խոսակցությունները կային և բարեբախտաբար լռեցին։ Հույս ունեմ, հիպոթետիկ հարց են քննարկում։ Ես չգիտեմ, եթե նպատակը հարմար համարենք, ապա կարող է նաև դա էլ անենք։ Հանրային ներդրումների արդյունավետությունը բնականաբար կարևոր խնդիր է, և սա է նպատակը, որ մենք մի կողմից իրականացնում ենք հանրային ներդրումների գնահատման համակարգ, համակարգ ենք ներդրել, որտեղ խոշոր ներդրումային ծրագրերը պետք է առանձին գնահատման և արդյունավետության պես տանցնեն, հետո նոր հայտնվեն մեր ծախսերում։ Սա իրականացվում է էկոնոմիկա, համակարգվում է էկոնոմիկայի նախարարության կողմից, մյուս կողմից ֆինանսների նախարարությունում ներդրում ենք գնահատման համակարգ, որի շնորհիվ կարողանալու ենք գնահատել ցանկացած իրականացվող ծրագրի արդյունավետությունը և փորձենք ընդհանրապես լուծել են խնդիրները, որոնք կապված են մեր իրականացվող բյուջետային ծրագրերի արդյունավետության հետ։